հետապնդում է իրականացում ձեր ոսացության և խնոցության ղեկավարի նկատմամբ, հիմա էլ եք շարունակում դապնդել քաղաքի պատասխանել հաշվի առնելով այդ հանգամանքը, այսինքն այժմ կան տեսակետներ, որ իրականում քաղաքական դրդապատճառներ տարել չկային, այդ պատճառով էլ այսինքն ի սկզբանե չի եղել քաղաքական որոշում տարիքային կալանավորելու, այդ պատճառով դատարանը նման որոշում կայացրել, և այսօր նաև արտահերթ նիստում քննարկել է սահմանադրական դատարանի վերաբերող նախագիծը. Ձեր տեսակետը խնդրեմ, որքանով էլ ճիշտ համարում այս նախագիծը, որ արդյունքի շրջանառության մեջ է դրվել, որ պետք է դատավորել իրազորությունները դատարան, ինչպես նաև ՍԴ նախագահը այս նախագծով դատավորի կարգավիճակում կարող է լինել, մասնակցելու է արդյոք նիստին և տեսակետն ինչպիսին է դիր քորոշումը ասացիշով։ Սկսեմ Վագիկ Ծաղկյանի հետ կապված վերջին շրջանի իրադարձություններից, այնուհետև պատրաստվում եմ ձեր հարցի երկրորդ մասին։ Տեսեք, մենք նախորդ շաբաթ երբ գլխավոր դատախազը խորհրդարաններ ներկայացրեց Վագիկ Ծաղկյանին անձնական մեղադրությունից ընկելու և կանոնավորելու վերաբերյալ միջնորդությունը, մենք շատ հիմնավոր կերպով արդարացել ենք այս հարցին, մասնավորապես նշելով, որ գլխավոր դատախազն այս դեպքում չի կատարում իր գործառույթները և բացարձակ օրինական հիմքի զուրկ միջնորդությամբ է հանդես գալիս։ Նախորդ մենք ունեցանք դատարանի որոշումը, որով որ Վագիկ Ծաղկյանի կանոնավորման որոշումը չեղարկվեց։ Ես ինչ եմ ուզում ասել այս հարցին կապված։ Նախկինում հնչեցրած մեր բոլոր տեսակետները ուժի մեջ են։ Սակայն այսօր ես չեմ ուզում անդրադառնալ այն հանգամանքին, թե ինչու, ինչպես և ինչի համար։ Ընդհանուր շատ հակիրճ կարող եմ ասել, որ սա ոչ մեր հաղթանակն է խորհրդարանական ընդդիմության կամ Հանրապետ Հայաստան ուսակցության և ոչ էլ իշխանությունների պարտությունը։ Սա ընդամենը այս հանգամանքը եկավ ապացուցելու օրենքի գերակայության առաջնահերթության վերաբերյալ մեր տեսակետները։ Եթե մենք ապրում ենք ժողովրդավարական Հայաստանում, ապա դատարանը պարտավոր է իրացնել իրեն վերապահված գործառույթները։ Իրավական առումով մենք նշել ենք, որ որևէ հիմք չկա Վագիկ Ծաղկյանի կանոնավորելու միջնորդության մեջ, և դատարանը հաստատեց մեր ուղղված տեսակետները։ Սա այս մասով։ Ինչ վերաբերում է սահմանադրական դատարանի հետ կապված զարգացումների, նախկինի բազմաթիվ առիթներ ունեցել ենք ասելու, որ սահմանադրական դատարանի հետ կապված թնջուկը, այսպես դարձել է իշխանությունների թիվ մեկ խնդիրը, և ես իսկապես խորապես ծախսում եմ ավանդ հեղինանքի առաջացածնի, իսկապես խորապես ցավ եմ ապրում, որ հատկապես այսօր, այս իրավիճակում, արտակարգ դրության պայմաններում, և իսկապես երկիրը օրհասական խնդրի առաջ է կանգնած, իշխանությունները միևնույն է շարունակում են հետևողականորեն հաշվահարդար տեսնել սահմանադրական դատարանի կամ սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ։ Մենք այս գործընթացի հետ կապված բազմաթիվ անգամներ մեր տեսակետները հնչեցրել ենք, որ սկսած դատարանները շրջափակելուց, սկսած սահմանադրական դատարանի դատավորների դեմ կոմպրոմատներ հավաքելուց, այնուհետև հանրաքվեի հռչակումից, այնուհետև հանրաքվեի չեղարկումից, հիմա է սահմանադրական փոփոխությունների այս նախագիծը, որով որ նախատեսում է 12 տարի պաշտոնավարած դատավորների թոշակին ուղարկել, պարզապես գալիս է վկայելու այն հանգամանքը, որ իշխանությունները պարզապես չեն ուզում ունենալ սահմանադրական դատարան և պարզապես փորձ արարում ունենալ ձեռնասուն սահմանադրական դատարան։ Ես իհարկե հասկանում եմ, որ միգուցե իշխանությունների այսպես սրտի սահմանադրական դատարանի դատավորի էտալոնը Վահե Գրիգորյանն է, ով մեկ տարի շարունակ չկատարելով իր գործառույթները ստացել է շուրջ 15 միլիոն դրամ աշխատավարձ, օգտվել է այսպես դատավորի համար սահմանված բարիքներից, բայց չի կատարել որևէ գործառույթ, որը օրենքով պարտավոր է իրականացնել։ Բայց իսկապես ուզում եմ, չգիտեմ, միգուցե վերջին անգամ զգոնության, սթափության կոչ ուղղել իշխանությունների, իսկապես այսօր դրա ժամանակը չէ։ Գործում է սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով, աշխատում են խորհրդարանական ուժերը, եթե կան արմատական փոփոխությունների անհրաժեշտություն, մենք կարող ենք գնալ իրավական այս ճանապարհով, ոչ թե մեկը մյուսին հերթ չտարով, խորհրդարան բերել, օրենսդրական նախաձեռնություններ, որոնց իրավական այսպես անհրաժեշտության հետ կապված դիտարկումները մենք բազմիցս ներկայացրել ենք, այս հասածի հետ կապված ևս բազմաթիվ են դիտարկումները, սկսած այն հանգամանքից, որ այս
նախաձեռնությունը, այս նախագիծը հակասում է զարմանալության առաջին եւ երրորդ մասերին եւ բազմաթիվ հակասություններում, ինչպես նաեւ միջազգային կազմակերպությունների կողմից ունի բացասական գնահատականներ, այնպես որ պարզապես կոչ եմ անում իսկապես առաջնորդվել այն օրակարգով, որը այսօր ծառացած է մեր երկրի առաջ։ Իսկ դա վստահաբար սահմանադրական դատարանը կամ սահմանադրական դատարանի դատավորներից ձերբազատվելը չէ։ Ձեր թերևս ինչ է։